Եվ իրար են տեքստի մեջ տարբեր բառեր են օգտագործում այս շինել, սարքել, ստեղծել, այստեղ եվրայեր են ասալ բառնա, բառնա, որ նշանակման շինել մի բան, ինչ-որ բանից։ Այսինքն, երբ որ Աստված մարդուն ասեց շինենք մեր պատկերով, օգտագործելով իր ձեռքին պետք է լիներ նյութ, որ շինել։ Ու ինչից մարդու շինեց? Հոլի փոշուց, նրան ինչպես ֆիզիկական էակ երկրի վրա։ Հիմա նայք հաջորդ խոսքը 27 ասում է, «Եվ Աստված ստեղծեց մարդու իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արյու եւեք ստեղծեց նրանց»։ Այստեղ, որ գրվածա ստեղծեց մարդուն, ի՞նչ է գրված այդտեղ եվրայերեն նշել եմ, պիտի որ տառերը սովորած լինեն։ Ալև, դալև, հա, եւ մեմ։ Ադամը ի՞նչ կլինի։ Ադամ։ Աստված շինեց մարդուն, Ադամին, իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արյու եւեք ստեղծեց նրանց, հոգնակի, նրանց, այսինքն կինն է, տղամարդն է, ում պատկերն ունամալությունն է, Աստծո, եւ այստեղ եբրայերեն բառնա, հնչում այստեղ բառը, բառնա, որ նշանակում է արարել, արարել, երբ Աստված ստեղծեց, արարեց երկինքն ու երկիրը, ես ուզում եմ ձեզ հարցնեմ, ի՞նչ նյութ օգտագործեց Աստված, ոչինչ, խոսք, խոսք, նա ասեց, թող լինի լույս, թող լինի երկիրը, թող այս բարերը լինեն, թող ձկները լինեն, նա ոչինչ չօգտագործեց արարելու երկինքն ու երկիրը։ Հիմա երբ որ նա այստեղ խոսում է արարած չօգտագործության մասին, բառը արարեց մարդուն, ինչ օգտագործեց, որպեսզի շինի մարդուն, այսինքն նրան ինչպես հոգևոր ու շնչավոր է, ոչինչ, խոսք, ու իր հոգով նա արարեց եւ դրեց այն շինված հողի բանի մեջ, որ կոչվում է մարդ։ Ամեն։ Դրա համար մարդը ինչպես ֆիզիկական էակ, Աստծո ձեռքով արարված երկրից, բայց ինչպես շնչավոր ու հոգևոր էակ, ոչինչից նրա հոգուց, խոսքով արարված, դրվեց նրա մեջ, ինչը որ համարվում է մարմինը, որի մենք ապրում ենք երկրի վրա։ Դուք գիտեք մարդը, որ մահանմային չի անում, թողում է այն շինված մարմինը, Պողոսն ասում է, այս երկրային շինվածքը կքանդվի, ես ցանկանում եմ, փափագում եմ այս վրանը ինձանից հանեմ, ես շատերն եք այդպես մտածում, որ հագնեմ այն երկնայինը, որի տակ դու ծանրություն բեր չես գալու, որի մեջ մարմինի մեջ արյուն ու ոսկոր, այդ մարմին ու արյուն չի, ինչպես խոսքն ասում, դա փառահեղ մարմինը, որ մի օր դա էլ կհագնենք, բայց քանի դեռ երկրի վրա ենք, այս մարմինի մեջ ենք Ադամի ժառանգած, մինչև որ այս մահկանացում կհագնի անմահությունը։ Ուրեմն այդտեղ բառը բառն է, որ նշանակում է արարել, եւ արարել ոչինչից, խոսքով։ Եվ Աստված օրհնեց նրանց, ու Աստված ասաց նրանց. «Աճեցեք ու շատացեք, լցրեք երկիրը, ու տիրեցեք նրան, ու իշխեցեք ծովի ձկների ու երկինքի թռչունների վրա, եւ երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա»։ Լսեք, այսօր ոչ թե մենք պիտի սողուններից վախենանք, այլ սողունները մեզանից պիտի վախենանք, որովհետև Աստված մարդուն արարեց ինչպես իշխան և տեր այս երկրի վրա։ Ամեն, ամեն, որ ինչ անեն, տիրեն, իշխեն, և այդ բոլոր բանը նա տվեց ումը մարդուն։ Ուշադրության մեջ, երկուսի յոթում, ծննդոցի, իհարկե, և Եհովա Աստվածը հողի փոշուտ չինեց մարդուն։ Ինչից? Հողի փոշուտ։ Մի տեղ էլ ասում է, հող էի, և դեպի հողը պիտի դառնաս, մարմինը, ու նրա ռնգների մեջ, կտերի մեջ, կենդանության շունչ փչեց, և մարդը կենդանի հոգի եղավ։ Ուրեմն եբրայերենում գրված է այսպես, կենդանության, եբրայերեն այդ բառը խային, որ նշանակում է կյանքերի, հոգնակի, դու գիտես, իմ վերջում, իմ եբրայերեն բառի վերջում, որ ավելանում է, դառնում է հոգնակի, Երուշալայիմ, դու գիտեք, Երուսաղեմ ինքը հոգնակի է, եւ որ հրեաներն ասում են Երուշալայիմ, իրանք մի Երուսաղեմի մասին ի նկատի չունեն, եւ երկրային, եւ երկնային, Երուսաղեմն է, ոնց որ հայերեն ասես, նրանք գիտեն, որ կա երկնային Երուսաղեմ, դրա համար ասում են Խայիմ, այսինքն Խայիմ շունչ փչեց, այսինքն կյանքերի շունչ փչեց այն մարմնի մեջ, այդ ի՞նչ կյանքեր էր, որ փչեց նրա մեջ, եւ արուի, եվ եկի, եվ որ մարդում արարեց, նրա ներսում
ինչ ցանկություններ, ինչ զգացմունքներ, ինչպիսի հարցեր ունի կինը, եւ տղամարդը այդ բոլորը իրար հետ մեկտեղ մեկ մարմնի մեջ էր, այդ կյանքերի շունչը։ Ընդեց ու մարդը կենդանի հոգի եղավ, բնագրում կամ ռուսերենում գրված է «դուշոյու ժիվոյու», այսինքն կենդանի շունչ եղավ, եւ նա կամ մեծ իր որդի վրա, ոգի վրա, եւ այստեղ շինել բառը եբրայերեն «յացարն» է, որ նշանակում է «ձևավորեց», ինչպես կավագործը ձևավորում է ուժը, վերցնում է կավը, խառնում է ջրի հետ, ցեխաշինում եւ սկսում է ձևավորել։ Դուք հետ թանգարաններում տեսել եք ձևավորված քարի արձաններ, գիպսից արձաններ, ինչքան եք հանդիպել շատ անգամ այնքան բնական շինված արձանի, որ ասում ես համարյա մարդ լինի։ Տեղեր կան թանգարաններ, որտեղ հայտնի մարդկանց արձաններն է շինում, չէ՞, կանգնացնում մարդիկ իրանց հետ նկարվում են, ինչքան բնական է շինված։ Պատկերացրեք, այնքան գեղեցիկ ու բնական ու կատարյան էր մարդը շինված Աստծո մատներով, կավից, հողից, որ երբ որ դու նայերի, դա նման է ոնց ու մահացած մարդում, ուղղակի անշունչ։ Այնքան մանրակրկիտ Աստված հողից իրան շինել, մինչև որ նրա ռնգանց մեջը կյանքերի շունչ փչեց, նոր նա կենդանի շունչ հոգի դարավ, ամեն։ Եվ Ադամի մեջ ամբողջական այն բոլոր ցանկությունները, այսինքն ասում ենք, եթե աղջիկները ծաղիկ են սիրում, այս հոտեր են գեղեցկությունը, այդ բոլորը ներդրված են մեկ մարմնի մեջ, որ շինված էր հողից։ Եվ ծննդոց 2:18-23-ում և Եհովա Աստված ասեց. «Լավ չի, որ մարդը մենակ լինի»։ Ասում է, ինչ չի։ «Լավ չի»։ Թե լավ է։ «Լավ չի»։ Ասում է, որ մարդը մենակ լինի։ Նրա նման մի օգնական շինեն իրեն համար։ Ում նման։ Նրա նման։ Ում նման։ Մարդու նման, որ շինել է մի հատ հարմար օգնական շինեն իրեն հարմար։ Ասա, իրեն հարմար, ոչ թե անհարմար, այլ հարմար։ Դեռ մեր Աստված ինչ անում, երբ դու տիրոջից խնդրում ես, որ նա օգնի քեզ քո ամուսնական կյանքի գործում, Աստված մի հարմար օգնական է բերում քո կողքին, և Եհովա Աստվածը հողին խոշուկ չինեց, դաշտի բոլոր կենդանիները, երկնքի բոլոր թռչունները ու բերեց Ադամի մոտ, որ տեսնի, թե նրանցից ինչ, նրանց ինչ անունով կորչի, և այն ամենը, ինչ որ Ադամը շնչավոր կենդանիներին կոչեց, այդպես է նրանց անունը։ Իսկ գիտեք ինչ կան կենդանիներ կային բազում, ու Ադամ այդքան կենդանիներ անունը կոչելով երբեք չշփոթվեց, երկու կենդանի մի անուն տա, ամեն, որտեղ նա կատարյալ ներարկել էր, և Ադամը բոլոր անասուններին ու երկնքի թռչուններին և դաշտի բոլոր գազաններին անուններ դրեց, բայց Ադամի համար իմ նման օգնական չկտրվեց։ Ջան, ինչ լավ, որ այդ կենդանիների մեջ Ադամին հարմար, նրան նման մի օգնական չգտնվեց։ Լսեք, դուք չեք մտածում, ինչի Աստված այդպես արեց, որ ինքը տեսնի, որ այդ ամեն ինչ ինչ որ արված է, իրան նման չի ու իրան հարմար չի, որ այդ ցանկությունը, այդ բանը գա իրան ներսում, ախար էս էն չէ, որտեղ բոլոր գազանները գնում էին ինչպես զույգ, զույգ, իսկ ինքը մենակ էր, թեկուզ իրան ներսում ինքը բավարարված է, բայց ֆիզիկապես ինքը մենակ է, և Եհովա Աստվածը մի ինչ խորը քուն, չի գրած ուղղակի քուն, նարկոս տվեց Ադամին, խորը քուն բերեց Ադամի վրա ու նրա նա քնեց, և նրա գողի ոսկորներից մեկը առավ ու նրա տեղը միսրեցրեց։ Հիշում եք մի անգամ ես քարոզել եմ ձեզ, որ ես ամեն ինչը նաև խորհրդապատկեր է Քրիստոսի և եկեղեցու, նրա վրա խորքում բերեց Ադամի վրա, Հիսուսը երբ որ մահացավ, հիշում եք խաչի վրա, երբ որ նրա կողը խոցեցին, արյուն ու ջուր դուրս եկավ ու ծնվեց եկեղեցին, հիմա Ադամի վրա խորքում բերեց նրա ոսկորներից, քանյակ վերցրեց, մեկը վերցրեց ու նրա տեղը միս լցրեց ու քանի կին շինեց, մի կին շինեց, որ հետո բերեց նրա մոտ, և նաև կողի ոսկորներից մեկ նարավ ու նրա տեղը միս լցրեց, Պողոսն ասում է, հիմա մենք ինչ են, ոսկոր նրա ոսկորից, մարմին նրա մարմնից, և այս խորհուրդը մեծ է, բայց ես Քրիստոսու եկեղեցու վրա եմ ասում, համեմատելով ամուսինը ընտանիք փոխհարաբերություն, ինչպես Քրիստոսու եկեղեցի, և շարունակությունը մեջ ասում է, և Եհովա Աստված այն կողի ոսկորը, որ Ադամից վեր էր արել, մի կին շինեց, այստեղ օգտագործում արդեն բանա, բառը, որ նշանակում է կառուցել, շինել, և նրան բերեց Ադամի մոտ։
Այսինքն խորքում բերեց եւ Աստված անցավ գործի կառուցելու, ինչպես շենքը կառուցում են հարգարք, այնպես ինքը սկսեց կառուցել կնոջը, որովհետեւ որպեսի Ադամը նեկա չգտնվի այդ ամեն բանին, ինչ ինքը կառուցում է, որ հետո օրինակ երբ որ մարդ գնում է նորակառուց շենքերից ուզում է տուն առնի, գիտեք իրան ինչ են ցույց տալու, ոչ թե կիսակառուց այն շենքը արմատունաները, պատրաստի շենքն են տանում ցույց տալու, ասում են այս շենքից է դու տուն ունենալու, եթե իրան տանեն են հիմքը փորած, որ ասես չեխո տրակտորներն աշխատում են, ասում են սրա համար պետքա 10-100,000, քասի սրա համար չեմ տա, դրա համար իրան ինչ են ցույց տալի, պատրաստի պատկերը, հետո տունը շինվումը գալի, ասում են ահա քո տունը, որտեղ ոչ մեկ չի ուզում այդ պրոցեսին մասնակից, ինչպես է ցեխոտ ու կեղտոտ գործը արարվում է, դրա համար Աստված Ադամին ինչ արեց, խորքում բերեց, ու Աստված անցավ գործի, որովհետև մի գեղեցիկ բան պիտի արարեր, այդպես անեկդոտ կա, չէ՞, որ Աստված ստեղծեց Ադամին, ասես բարակ չէ, լավ, լավ, այս սևագիրն է, հիմա ստեղծեց Եվային մաքրագիր, բայց այդպես չէ, երկուսն էլ բաներ, մաքրագիրը գեղեցիկ արարված, եւ գրված նրան բերեց Ադամի մոտ։ Հիշում եք ինչ կատարվեց եկեղեցու Քրիստոսի հարսի հետ։ Աստված ստեղծեց եկեղեցին ու բերեց ու մոտ Քրիստոսի մոտ, եւ նրանք մեկ են իրար հետ, ինչպես ամուսինուկին, այդպես էլ Քրիստոսն ու իր եկեղեցին մեկ են իրար հետ, ու նրան բերեց Ադամի մոտ։ Ու ինչ կատարվեց Ադամի հետ, գիտեք, նայեք, եւ Ադամը ասեց, հենց որ ինքը այդ խորը քնի ձարտեց, իր աչքին միանգամից թռավ իր ճակատին, ոչ թե նրա համար, որ Եվան մեկ է, այլ նրա համար, որ նա գեղեցիկ է, ամեն, ու ասեց, սա հիմա ոսկորային ոսկորից ու մարմինի մարմնից, սրան կկոնչեն կին, որովհետև սա մարդից առնվեց, լսեք, ով ասեց, որ իրան է քեզանից առնվ, որովհետև ինքը հասկացավ, որ իրանից մի հատ բանա դուրս եկել, ամեն, ու երբ որ ինքը նայեց, այնքան գեղեցիկ էր արդեն առատված ու պատրաստված Աստծո ստեղծագործությունը, որ նա նայեց ու ասեց, ինչ է հիմա ինքը, ոսկորային ոսկորից, մարմինի մարմնից, ինչ է Պողոսը եկեղեցուն ասում, մենք մարմին ենք նրա մարմնից, ոսկոր նրա ոսկորից, տեսնում եք ինչպես շաղախված այս ամեն ինչի մեջ մենք տեսնում ենք Աստծո առաջագործության ու մարդկության ամենասկզբում, որ խորհրդապատկերն է նաև Քրիստոսի եւ իր հարս եկեղեցու, մարմին նրա մարմնից, ոսկոր նրա ոսկորից, եւ սրան կոչեն կին, եւ նրանք կինը գիտեք ինչպես հնչում, իշար, իսկ գիտեք ինչպես հնչում տղամարդը, հայերեն ասում են տղամարդ, տղա մարդ, բայց եբրայերեն այդպես չի, տղա եւ Ադամ, այնտեղ իշ, մուշ, մուշկոյ, հա, տղամարդ, մուշչինա, դրա մեջ Ադամ բառը չկա, չելավեն բառը չկա, էլի, դա ես ասեմ, որ դուք հասկանաք, տղամարդ բառի մեջ արմատը մարդն է, տղա մարդ, բայց եբրայերեն իշա, նրա մեջ Ադամը չի արմատը, այլ իշն է արմատը, որ նշանակում է ով տղամարդ Ադամը, այսինքն նրանից վերցված, որովհետև ասում է, սա է մարդուց առնվեց, այսինքն տղամարդուց վերցվեց, դրա համար նորից էլ ինչ արեց, վերադարձվեց իրեն, ուրեմն եբրայերեն տղամարդը ոնց հնչում, իշ, կինը իշա, ասա իշ, իշա, ծովորում ենք եբրայերեն, կին իշա, տղամարդ իշ, իսկ Ադամ, Ադամ, հիմա ասեք առաջ, սրա համար Ադամը Մարգարյանում է, ուներ ծնողներ Ադամը, չուներ, սրա համար մարդ կտողնի հորն ու մորը, և կհարի կնոջը, և բեկմարում կրիտը, Պողոսն էլ ասում է, նա որ տիրոջ հոգուն է հարում, ինչա, մեկ հոգի է նրա հետ, այսօր տաքսիով գալիս ենք, եթե ում 4 հոգի էին նստած, հայրս ասում է, բա որ միլիցեքը բռնեն հետևը 4 հոգիա ձեզ վրա, և ես ասում եմ, այս երկուսը ամուսիններ են, նրանք մեկ մարդուն են, 3-4, այնպես որ 3 հոգի ենք այստեղ նստած, մարդուկի և 2 հոգի այստեղ, սրա համար մարդ կտողի իր հորն ու մորը և կհարի իր կնոջը, և մեկ մարմին կլինեն նրանք, և նրանք երկուսը Ադամն ու կինը մեկ էին ու չէին ամաչում, և ինչի պիտի ամաչեին, ով կարեն տեղ, որ ամաչեին, երկուսով էին, մենակ էին ու չէին ամաչում, այդ որ մարդու կինը, երբ որ իրանք երկուսով են, մենակ են ու մեկ էին, ամաչում են որևէ մեկից, ու համոթը երբ եկավ,
երկերան անցալից օրենքի եւ օրենքը ցույց տվեց, որ իրան ինչքան մեծ է։ Իսկ ինչ էր արել Ադամը, միջև Եվայի հայտնվելը դրախտում, ու ինչքան ժամանակ էր նա անցկացրել այնտեղ, հայտնի չի։ Միգուցե այնպիսի բաներ էր արել, երբ որ կերավ այդ պտուղը բարի եւ չարի գիտության օրենքի, ու իր աչքերը բացվեց ու հասկացավ, «Էս ինչ եմ արել, բա որ անգարսկին հս իմանա, բա Աստված իմանա, չգիտեմ ես»։ Դրա համար ինչ է գրած նրանք մենք էին ու չէին ամաչում, որովհետև չի կարող էին, նրանք շնորհքով Աստծո ներկայության մեջ պարտեզում ապրում էին եւ վայելում էին։ Եվ շարունակության մեջ նայեք ծննդոց 5:1-2-ում ինչ ասում։ Մենք հաճախ ասում ենք տղամարդը Ադամ է, կինը Եվա։ Այդպես չի։ Գիտեք որ այդպես չի։ Այդ Եվանուն Ադամն է դրել մարդուն, ոչ թե Աստված։ Իսկ Աստված ինչ անուն էր դրել երկուսին։ Այս Ադամի ծննդոց գիրքը այն օրը, որ Աստված մարդուն ստեղծեց, Աստծո պատկերով ստեղծեց նրան։ Արու եւ եստե եկ ստեղծեց նրան։ Ու օրնեց նրանց եւ նրանց անունը Ադամ կոչեց նրանց ստեղծելու օրը։ Ո՞ւմ անունը։ Նրանց։ Ուրեմն երկուսի անունն էլ ի՞նչ է։ Ադամ։ Ասեք Ադամ։ Դրա Ադամ մենակ է դու անունը չի։ Երկուսի անունը Աստված կոչեց Ադամ, այսինքն մարդ։ Կինն էլ մարդ, տղամարդն էլ մարդ։ Աստվածը նրանց ստեղծեց եւ նրանց անունը Ադամ։ Հիմա նայեք հաջորդ համարի մեջ հաջորդ խոսքը Ադամ եբրայերեն կարդում ենք աչից ձախ, հիմա սովորում ենք եբրայերեն ալեֆ դալեֆ եւ մեմ, այն դեմ գինդա հայերենը ո՞նց է, հին ձևով ԱԲԳԴ-ը չէ, ալեֆ բե դալեֆ եւ Ադամ մեմ, նայեք ալեֆ, դու գիտեք ամեն մի տառը մի սիմվոլ է, զոհիցուն կամ գլուխ կամ ղեկավար, տան ղեկավար, այն բոլոր բաների խորհրդապատկերն է։ Դալետը դրան սիմվոլն է, մեմը ջուր կամ հոգի։ Դու գիտեք ջրի ավազանով կամ խոսքով, խոսքի հետ համեմատում նաև որ հոգու ծնված ջրից, հոգուց։ Հիմա նայեք Ադամ, ուրեմն գլուխ, ղեկավար, դուր կամ ջուր եւ հոգի։ Ադամը մարդը ինչա, ինչպես գլուխ եւ ղեկավար, նաեւ բացում դուրը հոգու համար, նայած որ հոգու։ Դրա համար նրանք բացեցին դուրը ուրիշ հոգու համար, որ մեր աշխարհը մտա, բայց նրանք կանչված են ինչպես գլուխ եւ ղեկավար, ինչ անելու Աստծո հոգու հետ հաղորդակցվելու եւ շփվելու։ Դրա համար ով է ծառի մոտ Ադամ կինը, որ բացեց դուրը, ու հետո իր մարդը եւ նրանք բացեցին դուրը եւ մեր աշխարհը մտա։ Ամեն։ Հիմա նայեք, ծննդոց 3:20-ում ասում է Ադամը իր կնոջ անունը ինչ կոչեց, Եվա, եբրայերեն Խավա, այդ հայերեն է Եվա, ռուսերեն է Եվա, եբրայերեն Խավա կոչեց, որովհետև նա եղավ բոլոր կենդանիների մայրը։ Ու գիտեք երբ կոչեց նրան, երբ որ Աստված արդեն նրանց ինչ էր արել, արտաքսել էր Եդեմական պարտեզից, ու Ադամը չհիասթափվեց, գիտեր այս ամեն ինչում ինչ կատարվեց, ու իր կնոջ անունը կոչեց ինչ, Խավա, որ նշանակում է կենթանի, կենթանի արմատը խայ, կյանք բառը։ Կոնկրետ Եվա չի նշանակում կյանք, ասում որ եղավ բոլոր կենթանիների մայրը, ապրել կյանք։ Ամեն։ Եվ նա եղավ ինչը, բոլոր կենթանաց մայրը, բոլոր մարդիկ ծնվել են ումից, Ադամից ու Եվայից։ Դրա համար ասում եմ, մարդը կնոջից է, կինն է մարդուց է։ Ամեն, չէ՞ որ տղամարդն է հետո կնոջից է ծնվում, բայց ամենը եղավ այս երկուսից, ու այսպես աշխարհը տարածվեց եւ լսվեց։ Ասա Խավա։ Ասա Խավա։ Ինչ է նշանակում Խավա։ Եվա։ Խայ ինչ է նշանակում։ Կյանք։ Հիմա նայեք եբրայերեն, նայեք այս տղամարդը ի՞նչ բառեր ինչպես է գրվում։ Ալեֆ, յուդ եւ շին, աչից ձախ ենք կարդում։ Ալեֆ, յուդ, ձերքի ափի սիմվոլը, եւ շին, շադայ։ Էլ շադայ, Աստծո անուններից մեկը, Էլ շադայ, շադայ, ամենակարող, մատակարարող, կամ ինչպես կնոջ կրծքերն են, որ կերակրում են իր զավակին ամեն ինչով, այդպես նա ով որ կերակրում է երեխային, կերակրող, Իշա, կարդացվում է այսպես, Իշ, սա տղամարդն է,
ուրեմն ալեֆի եւ շինի մեջտեղի ինչ տարեք տեսնում յուտ եկեք սովորում եք իրար հետ ասա յուտ դիմա նայեմ ինքի շահը իշա ալեֆ շին եւ հե հեն որ տարներ շնորհքի շնորհքի տարը որտեղ եք տեսնում կնոջ ամբան մեջ յուտը որ երրորդ տարնա հիշում եք 10 Դա ինքը որ 10-ի խորհուրդն է։ Օրենքի։ Յուտն ու հն իրար հետ։ Ինչ բառը կազմում, գիտեք, եթե իրանց անուններից այդ երկու տառը հանենք, նայեք։ Յահ։ Սա ո՞ն անունն է։ Աստծո։ Յահմեի կարճ անվանում Յահ։ Միտեղ հայերենում կա չէ նրա անունը Եհի, հա՞։ Յահայ, այս Յահն է։ Յահ է նրա անունը։ Ուրեմն կնոջ եւ տղամարդու անվան մեջ, երբ որ նրանք ամուսնանում են ու դառնում են մեկ, ով ան նրանց մեջ, որ նրանց մեկը դարձնում Աստված։ Դրա համար ասում եմ 3 պատիկ թելը ինչ շուտով չի կտրվի։ Ես։ Հիմա նայ, դուք նկատեցիք, որ ել տղամարդու անվան մեջ է հն շնորհքը կնոջ անվան մեջ։ Հիմա հաջորդ խոսքի մեջ Պետրոսն ինչ ասում։ Նմանապես էլ մարդիկ իմաստությամբ բնակվեց նրանց հետ, ինչպես տկար անոթին տկար, ոչ թե հոգով շնչով, այլ ֆիզիկապես ուժով բացառությամբ որոշկանաց անոթի կանանց պատիվ տալով իբրև կյանքի շնորհքի ժառանգակիցներ, որպեսզի ձեր ոտքը չխափանվի։ Ինչի՞ կյանքի շնորհքի ժառանգակիցներ։ Հետարում անվան մեջ է կնոջ իշահի հ Եվ ասում է, ինչպես կյանքի շնորհքի ժառանգակից, ուրեմն կինը քո համար ինչա, կյանքից շնորհքա Աստված, որ տվել է քեզ։ Եվ ասում է, որպեսզի ձեր աղոթքը չխափանվի։ Հիմա սա ասեմ շնորհքի տեսանկյունից։ Եթե ասում են օրենքի տեսանկյունից դու քո կնոջ հետ վիճում ես ու խնդիրներ ալինում, ապա քո աղոթքները խափանվում են եւ առաստաղից վերև չեն անցնում։ Սա դրա մասին չի խոսում։ Երբ որ դու վիճում ես քո կնոջ հետ, լսեք, այս ժամանակի չեք ունենում եւ ձեր ուշքը միտքը խոսքի եւ աղոթքի վրա չի լինում եւ այն խափանվում է, ոչ թե խափանվում է, որովհետեւ դու մեր քեզ գործը եւ քո աղոթները դեռ չի ասում։ Ամեն։ Բարձ է։ Ուրեմն խափանվելը աղոթքի ինչ է կապ ունի, նրա փոխհարաբերության գշտվելու հետ, որ ժամանակ չի լինում միասին աղոթելու եւ խափանվում է աղոթքը, ոչ թե որ մեր քեզ գործը եւ ձեր աղոթքը դեռ չի ասում։ Հիմա շարունակության մեջ Սա ինչ է? Իշ, ով է? Տղամարդը։ Տղամարդի անվան մեջ Աստծո որ տարներ յուտ։ Դու գիտեք Աստծո գահը հիմնված է ինչի՞, արդարության եւ իրավունքի վրա։ Աստված տվեց օրենքը Մոսեսի ձեռքով, բայց շնորհք ու ճշմարտությունում ձեռքերով Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հիմա նայեք հաջորդը՝ կինը, ի՞նչ, Իշա։ Հիմա եթե հանկարծ Ադամի տղամարդու անունի միջից Աստծո յուտը հանեն, Եվ կնոջ անվան միջից էլ հն հանեք։ Ինչ կմնա այդտեղ երկու տարի, ասեք։ Ինչ։ Ալևը եւ շին, նայեք ինչ կմնա։ Կգնա։ Կմնա ալևն ու շին, ու սա էշ։ Նշանակում է կրակ։ Ու ասում եմ, «Էս ինչ կրակի մեջ են գա էս ինչ փորձան»։ Երբ Աստված մարդիկ իրանց կյանքում չեն փորձում Աստծուն խառնել իրանց փոխհարաբերության մեջ, ընկնում են ինչի մեջ։ Կրակի մեջ դառնա էշ, ասում է ինչ էշ բան է դրանցից, չէ՞։ Էս ինչ կրակ է քաղ իմ կյանքի վրա։ Եբրայերեն էշ չի, եբրայերեն էշը կրակ։ Ուրաս կյանքը դառնում է կրակ բորբոքված։ Բայց հենց գալիս է յուտն ու հն իրաց մեջ, դառնա իշ ու իշա տղամարդուկի։ Ամեն հետաքրքիր է, չէ՞, ոսկե եբրայերեն։ Իմ առաջին Կորինթացից 7:3 ու 5-ը տեսեք ինչ ասում։ Տղամարդը թողի կնոջ պարտքը վճարի, թողի չէ։ Եվ այնպես է կինը իր ամուսնու, կինն իր մարմինի վրա իշխանություն չունի, այլ ամուսինը, այնպես էլ ամուսինն իր մարմինի վրա իշխանություն չունի, այլ կինը, խոսում է իրանց մարմնավոր ֆիզիկական փոխհարաբերության մասին։ Եվ իրար մի զրկեք, բայց միայն իրար հետ միաբանվելով մի քիչ ժամանակի համար, որ ծոմապահության ու աղոթքի տրվեք եւ դարձյալ մեկտեղ դարձեք, որ սատանան չփորձի ձեր անժուշկալության պատճառով։ Ուրեմն որ փոխհարաբերության մասին են խոսում, ֆիզիկական ինտիմ փոխհարաբերության մասին։ Ու հիմա ասում եմ, որ մի քիչ ծոմապահության ու աղոթքի տրվում, ինչի՞, ծոմապահության, ասում եմ, բա դու կասես
Քրիստոսը ծոմպայց, որ մենք քեֆ անենք։ Ասա տասում են ձեզ, բնադրում ծոմապահություն բառը չկա, գրացա միայն աղոտքը։ Որ դուք իրեն աղոտքի դառնաք։ Ուզում եք պահեք, պահեք, դա ձեր ցանկությունն է։ Բայց եթե ուզում եք իմանալ, ոչ թե ինչպես ամենալեն բնագրում եւ ամենալեն շատ թարգմանություններում գրված է, որ միայն աղոտքի դրվեք ու հետո նորից դարձյալ իրար հետ լինեք ձեր ինքնին կյանքի մեջ, որպեսզի սատանան չփորձի ձեր անժուշկալության պատճառով։ Ամեն։ Դորնված ես։ Դեռ դու չես կարող տարիներով երկար ժամանակ կրոնավոր լինես եւ հոգեվոր, որտեւ Աստված տղամարդուն ու կնոջը ստեղծել են նաեւ ինչպես ֆիզիկական էակ։ Ամեն։ Դրա առաջնում իր պարտքը վճարեք, դա փողի պարտ չի, վերցրի դու ինքդ վերցրել դու տա։ Եվ շարունակության մեջ իր միզերք եք հետ գնա։ Իր միզերք եք, բայց միայն իրար հետ միաբանվելով, ահես նայեցի։ Եվ Եփեսացի 5:21-ից 33-ը։ Դեսեք ինչ ասում Պողոսը։ Իրար հնազանդ եղեք Աստծո վախով կամ Աստծո ակնածության։ Եվ ում նա դիմում երկնոջի եւ տղամարդու։ Մենակ այնպես չի գրած, մեկը մյուսին հնազանդ լինի եւ վերջակետ։ Բաներ կան ընտանիքում, որ գալիս են փոքր զիջման ու համաձայնության մեջ։ Դիշեմ Աբրահամին ու Սարային։ Երբ որ ինքը Իսմայելին ունեցավ Հագարից, ո՞ն ցանկություն էր դա։ Սարայի ցանկությունն էր, կինն ասեց վերցու Հագարին, մտին մոտը, նրանից երեխա ունեցի, բայց դա Աստծո ցանկությունը չէր։ Եվ արդյունքը եղավ, ինչ Իսմայելի ծնունդը ընտանիքում։ Հետո երբ որ Սարան տեսավ, որ արդեն Իսահակի ծնունդից հետո վտանգ է սպառվում Իսահակին, ասեց հանի Իսմայելին իր մոր հետ, ինքին երեխայի հետ բաժին չունի։ Աբրահամի համար դա դժվար էր։ Եվ այս բոլոր բաները մենք գնանք խորհրդապատկերներով։ Եվ Աստված ինչ ասեց Աբրահամին. «Լսի քո կնոջը Սարային, եւ հանիր ումը Իսմայելին իր մոր հետ Հագարին թող գնա»։ Իսմայելին չի խորհուրդնա Գաղատացիչ 4 գլխում։ Իսմայելը օրենքի խորհրդապատկերն է, եւ նրա պտուղը գներեք Հագարը, եւ նրա պտուղը եւ ամբողջ մարդկանց, որոնք օրենքի տակ են հրեաների համեմատումում հետ Իսմայելի հետ։ Իսկ Սարային ու մետը համեմատում շնորհքի է, եւ Սարայի որդի Իսահակներին ու մետը համեմատում մեզ։ Դրա առաջնա ոչ թե նրանք, որ մարմնից են Աբրահամի որդի, այլ նրանք, ովքեր հավատքից են, նրանք են Աբրահամի որդի կոչում, այսինքն մեզ, որ մենք հավատքից ենք, հիմա նայեք ընտանիքի մեջ։ Երբ է ընտանիքում գալի գշտություն, իշ եւ իշխանի միջև, երբ որ այդ յուտ նշինը յուտնու հնդուրս են գալիս եւ դառնում է էջ, չէ՞, կրակ։ Ու ի՞նչ է կատարվում։ Եթե ընտանիքում գալիս է փոխհարաբերության մեջ ու սկսում է կինը կամ ամուսինը օրենք դրսևորել, հա, հայտնում ընտանիքում Իսմայելը եւ բերում է վեճ, եւ չկա Իսմայելը, այնտեղ թակավորում է շնորհքը ընտանիքի մեջ։ Դրա համար համարցակ կարող եմ ասել. հեռացրեք Իսմայելին ձեր ընտանիքից եւ կտեսնեք Աստծո խաղաղությունն ու հանդարտությունը ձեր կյանքի մեջ։ Ամեն։ Սողոմոնին հիշում եք։ Քանի կին ուներ ինքը։ 1000, 700 կին, 300 հարց։ Բայց ինքը ինչ ասում իր գրվածներից, եթե երկերից մեջ չեմ սխալվում, ասում է 1000-ի մեջ մեկի չգտա։ Որտեղ 1000-ի հետ չես կարող մեկ մարմին լինես։ Մեկի հետ պետք է մեկ ամբողջություն լինի։ Մենք 1000-ի մեջ մեկին չգտա, որտեղ Աստված ամենասկզբից Հիսուսն ասում է, Աստված իրանց ինչպես ստեղծեց, կին եւ տղամարդ, իշ տղամարդ, իշա կնոջից առնված, որ նորից հետո մարդուց առնված, որ հետո նորից վերադարձվեց իրեն։ Հիմա նայեք, ասում եմ, կարեք հնազանդվեցեք ձեր ամուսիներին ինչպես տիրոջը։ Ինչ է սիրում ամուսինը? Հնազանդություն։ Նրա անվան մեջ, տղամարդի մեջ ո՞ր տարն է։ Յուդը ինքը սիրում է։ Կնոջ անվան մեջ ո՞ր տարն է։ Հն, շնորհքի։ Կնոջ ինչ ասում։ Կնոջ ինչպես վերաբերվեց ամուսինը։ Կնոջ գլուխն է։ Կնայեք, հետո ասում է սիրիր նրան։ Նրան ասում է հնազանդ եղի, նրան ասում է սիրի նրան։ Դրա համար ասում եմ, կանեք հնազանդվեք ձեր ամուսիններին ինչպես ումը տիրոջը, ամուսինը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոսն է եկեղեցու գլուխն է, եւ ինքը մարմնի հրկիչը։ Տեսեք ինչպես Պողոսը համեմատում է տղամարդ եւ կին եւ Հիսուս ու Քրիստոս։ Եվ ասում է խորհուրդը մեծ է,
ինքը մասամբ բացահայտում 60 օրա։ Բայց ինչպես եկեղեցին հնազանդ դա լինում Քրիստոսի, այնպես էլ կանայք իրենց ամուսիներին ամեն բանի մեջ։ Ամուսիներ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսն էլ սիրեց եկեղեցուն եւ իր անձը մատնեց նրա համար։ Ինչ ցույց տվեց Քրիստոսի եկեղեցու նկատմամբ? Շնորհք։ Ինչ պիտի ցույց տա դու նրա նկատմամբ, ինչի կարիքն ունի? Շնորհքի կարիքն ունի։ Ասում է, այնպես սիրեցեք նրանց, որովհետեւ օրենքը ի՞նչ է պահանջում։ Միշտ օրենքն ասում է, «Էսի մի արա, նա մի արա», բայց ինքը երբեք ցույց չի տալի։ Սիրի ընկերոջ չէ, քոնձի պես, բայց այստեղ ի՞նչ ասում, «Սիրի կնոջ ինչպես»։ Ինչպես Քրիստոսն էլ սիրեց եկեղեցուն։ Ուրեմն եթե դու կարիք ունես այդ սիրո մեջ վերականգնվելու, դու ո՞ն սիրուն պետք է նայես, որ այդ հարցերը կարգի։ Երրորդ թելին, որ երրորդ թելը ով էր Քրիստոսը, որ երկուսին փաթաթում է իրեն սիրով։ Ամեն։ Հրամանացնամուսին էլ սիրեցեք ձեր կանաչ, ինչպես Քրիստոսն էլ սիրեց եկեղեցուն և իր անձը մատնեց նրա համար։ Մենակ շարունակության մեջ, որ նրան սրբացնի, մաքրելով ջրի ավազանով, ինչով? Խոսքով։ Ինչով է Քրիստոսը մաքրում եկեղեցի? Խոսքով։ Եվ դա ինչի է համեմատում? Ջրի ավազանի։ Հիշում եք, միջև քահանապետը կմտներ սրբության սրբոցը կա զոհասեղան, հետո ջրի ավազանը, որով ինքը իր ձեռքերը լվում է, հիմա նույն ձևով ամուսիններին ասում է, ձեր կանացի ինչ արեք, լվացեք ինչպես ջրի ավազանով, թե խեղդեք ջրի ավազանով։ Լվացեք խոսքով, ջրի ավազանով։ Ամեն։ Ինչ արեց Հիսուս իր աշակերտների ոտքերը, ես ձեզ եմ ուզում հիշացնել։ Լվաց իրանց ոտքերը, որ մենք էլ իրար ոտքեր լվան, դա այդ խորհուրդն ունի։ Հիշում եք, որ Պետրոսն ասեց, հերիք չի իմ գլուխն էր լվային մարմինն էր, ասեց լվացվածի ոչ մի բան պետք չի, բայց միայն ոտքերը լվանա։ Ինչու՞, որտեղ մենք լվացված ենք իր արյունով։ Մենք ապրում ենք այս աշխարհում եւ մեր ոտքերին փուշի կպնում է եւ անընդհատ պետք է մեզ ինչ արդարության շնորհքի խոսքը, որ լվում այն չէ մեր ոտքերը։ Ուրեմն ընտանիքում եւ եկեղեցում ի՞նչն է կիրառվում, որ լվում է ձեր ոտքերը։ Հիմա այսպես ասեմ, ես ձեր ոտքերը լվում եմ արդարության եւ շնորհքի խոսքով։ Եվ դուք տեսնում եք ձեզ մաքրված, սրբված, վերականգնված Հիսուս Քրիստոսի մեջ, նույնպես էլ ամուսինները իրանց կանանց շնորհքի եւ արդարության խոսքով ինչ պիտի անեն, լվան եւ մաքրեն, որովհետեւ այս աշխարհում առանց խնդրի դժվարություններ եւ հակամարտություններ չի լինում ընտանիքը, բայց խոսքը գալիս է եւ մեզ վերականգնում։ Ամեն։ Որ իր առջեւ փառավոր կանգնածնի եկեղեցին, ինչպես կանգնածնի փառավոր, որ այն չունենա մի հատ իրա կամ թերություն կամ ուրիշ բաներ, որ սուտ ու անհրաժեշտ լինի։ Ոնց Աստված տեսնում իր եկեղեցում, խոսքով մաքրված, սրբված, անհրաժեշտ, սուր, այդպես Աստված մեզ տերում, եւ իր խոսքով նա ինչ արեց մեզ, լվաց ու մաքրեց։ Այդպես էլ ասում է ամուսիններ ձեր կանանցով, ջրի ավազանով, խոսքով, որտեղ առանց խոսքի տիրոջ խոսքի մենք չենք կարող անել այն, ինչ որ մենք կարող ենք անել մեր մարդկային ուժերով։ Այսպես պետք է ամուսինները սիրեն իրենց կանանց, ինչպես իրենց մարմինները, ով որ իր կնոջը սիրում է, իրեն է սիրում, որովհետև ոչ ոք իր մարմինը չի ատում, այլ կերակրում և պահպանում է նրան, ինչպես Տերն է եկեղեցին։ Տերը սիրում է եկեղեցին, եկեղեցին ու մարմինը, Քրիստոսին, նա սիրում է իր մարմինը, այո, ասում է տղամարդ քո կնոջը, որովհետև նա ով է, քո մարմինն է։ Ոչ մեկ ասում է իր մարմինը չի ատեսում, այդ կերակրում ու խնամում է, այդպես էլ կինը քո մարմինը նրան ինչ արա, կերակրի և խնամի, որովհետև նրա մարմինի անդամներն են, նրա մարմնից ու նրա ոսկորներից, վա՜վ, ինչ ասում Պողոսը, մեզ եկեղեցու, ասում որովհետև նրա մարմնի անդամներն են, նրա մարմնից ու նրա ոսկորներից, այս արտահայտությունը ով արեց, Ադամը, ո՞ւմը, Եվայի, ի՞նչ ասեց, հիմա նա մարմին այն մարմնից և ոսկորին ոսկորին, հիմա Պողոսը դարձում է եկեղեցու և Քրիստոսի միջև, ասում է մարմին ենք նրա մարմնից և ոսկոր նրա ոսկորներից։ Հասկացանք, այս խորհուրդը ուր է տանում դեպի եդեմական պարտեզ, Ադամը Քրիստոսի խորհուրդը, Եվան կյանքը եկեղեցու, և նրան ասում է մարմին նրա մարմնից, ոսկոր նրա ոսկորներից, հիմա եկեղեցուն ասում, դու եկեղեցի մարմին ես նրա մարմնից, ոսկոր նրա ոսկորներից, դու մեկ ես նրա հետ, որտեղ ով որ տիրոջ հետ հարել է, նա ինչ է նրա հետ, մեկ ոգի,
Ամեն այո մեկ ամբողջություն եւ ասում է ահա սրա համար տղամարդը կթողի հորն ու մորը եւ իր կնոջը կհարի եւ երկուսը կլինեն ինչ մեկ մարմին կլինեն ինչպես եկեղեցին ու Քրիստոսը մեկ են այնպես է կինն ու ամուսինը դառնում են մեկ կթողի դուրս կգա նրա իշխանությունից եւ ինքը կդառնա Ադամ իր ընտանիքի իր կյանքի իշխանը որ կբացի դուրը հոգու համար արդեն Աստծո կոմը որ կգա ու քշի կբարձրացնի իր ընտանիքը ամեն եւ նայեք Պողոս ինչ ասում այս խոսքը մեծ է ասա մեծ է բայց ես Քրիստոսի ու եկեղեցու մասին եմ ասում ուստի ձեզանից ամեն մեկը իր կնոջը թող այնպես սիրի ինչպես իրանձն է սիրում իսկ ինը թող ակնացնի իր ամուսնուց ինչպես եկեղեցին Քրիստոսին ինչպես Քրիստոսը եկեղեցու հանդեպ այդպես էլ այս բոլորը բերում է Պողոսը մի հարցությանն է ու ասում է ինչպես Քրիստոսը եկեղեցուն սիրեց այդպես էլ տղամարդիկ ձեր կանանց սիրեք ինչպես կինը եկեղեցին հնազանդա Քրիստոսին այնպես կանայք հնազանդվեք ձեր ամուսիներին ամեն բանի մեջ եւ այստեղ գալիս է ինչ ներդաշնակությունը, խաղությունը, շալոմն ու ռաֆան։ Ունի զորավոր խոսք առաջի Կորինթացին 16:7-ում, սակայն տղամարդուն պետք չէ որի գլուխը ծածկի, որովհետեւ Աստծո պատկերը պատկերն ի՞նչն է։ Փառքը։ Բայց կինը ի՞նչն է։ Ամուսնու փառքը։ Ինչքան մեր կանանց սիրում են եւ հոգում են, դա ինչն է, փառքն է։ Հիմա եկեք ուրիշ ձեւ սա տեսնենք։ Ուրեմն տղամարդը Աստծո պատկերն ու փառքն է, կինը ամուսնու փառքն է։ Պողոսը իր խոսքի մեջ լավ թող մնա, Պողոսը իր խոսքի մեջ ասում է խորթապատկերներով կնոջ եւ տղամարդու մասին, կինը ում խորհուրդն է, եկեղեցու։ Եվ ասում է կինը իր ամուսնու փառքն է։ Ամուսինը Ադամում խորհուրդներ Քրիստոսի։ Եվ հիմա ասում այդ կինը, այսինքն եկեղեցին Քրիստոսի ինչն է ապրել։ Ես մաթեմատիկայից լավ եմ, բարակ եմ հասկանում, ովքեր դպրոցում մաթեմատիկան դասավորել են։ Ուրեմն նայեք ասում այդ կինն ամուսնու փառքն է, կինն էլ համեմատմեր ում է եկեղեցու խորհուրդն է։ Ամուսինը ում խորհուրդն է Քրիստոսի, ասում է ինչպես կինն ամուսնու փառքն է, ուրեմն դառնում է այդպես էլ եկեղեցին ու փառքն է Քրիստոսի, ինչքան եկեղեցին սրբված, մաքրված, արդարության խոսքով վերականգնած, դա ու փառքն է Քրիստոսի։ Աստված եկեղեցուն անվանում է ինչ՝ իմ փառք։ Ամեն, ու տեսեք, որ նա իր փառքով նաև մեզ լցրեց։ Ամեն, եւ մեզ ինչ դարձրեց, որդիներ։ Որդիներն ու փառքն են Աստծո փառքը։ Եկեղեցի դու փառքն ես, Տիրոջ փառքը։ Դու պսակն ես, Հիսուսի պսակն ես, Թագն ես։ Ինչքան փառավոր եկեղեցին, ինչքան օրդված, ինչքան արդարության ու շնորհքի մեջ հաստատված ու բարձրացած, այդքան դա ով է փառավորում դրանից Քրիստոսը, որի համար արժի նրանց փառքը։ Եկեղեցի դու Քրիստոսի փառքն ես։ Դու իր պատկերն ու նմանությունն ես։ Աստված քեզ ստեղծել է այնպես, ինչպես իր որդուն, եւ նրա ներկայությունը, նրա կյանքը, նրա հոգին քո մեջ այսօր բնակվում։ Նրա համար ինչքան ես խոսամ ու բերանս չդադարի ասել, դու Սուրբ Աստծո ես, Սեփական ժողովուրդ, Թագավորական քահանայություն, դրանով ես ինչ եմ անում, Աստծո խոսքով լվում եմ։ Ինչ են լվում այն փոշին, որ աշխարհից կպնում են մեր ոգին եւ եկեղեցին անարատ ու Սուրբ կանգնեցնում Աստծո առաջ։ Դա էլ ինչ անում էր Տիրոջը փառավորում։ Դրա համար ինչքան խոսամ դատապարտություն եւ նեղադրան եկեղեցու, այնքան մենք ինչ ենք անում Աստծո փառքը ցույց չեն տալի, այլ Աստծո փառքը երևում է ձեր փոխված, բժշկված, վերականգնված, կատարյալ, սուրբ, անարատ լինելու մեջ Քրիստոսի մեջ, որովհետև ինչպիսին այն ինքնն է, այդպես է դու եք, դու եք հիմա այս աշխարհում։ Հալելույա։ Եկեք հիմա ավարտենք եւ շնորհակալություն հայտնենք Տիրոջը այն ամեն բանի համար, ինչ ենք արել մեր կյանքերի մեջ,
ինչի կարելա մեր ընտանիքների մեջ շարունակման անել, որովհետև դու իրա փառք ես եւ այդ փառքը պիտի դրսեւորվի քո կյանքի մեջ։ Դու որդի ես եւ այդ որդու փառքը քո մեջ է եւ քո կյանքի վրա է։ Տեր, շնորհակալ ենք քեզանին, որ մենք քո մեջ ենք եւ դու մեր մեջ ես։ Շնորհակալություն, որ մենք քո փառքն ենք եւ դու դարձրել ես մեզ անարար, մաքուր, ամբիծ, կատարյալ։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն քեզ, որ քո կյանքը մեր մեջ է եւ մեր ընտանիքների մեջ։ Շնորհակալություն, որ ներծծված ենք քեզանով, դու մեր մեջ եւ մենք քո մեջ։ Շնորհակալություն քեզ, որ ամեն անգամ դու լողում ես մեր ոգիները քո արդարության շնորհքի խոսքով, մեզ ամբից անարած ու կամնեստու որ առաջ։ Շնորհակալություն մեր բարեխոս, որ դու անդադար բարեխոսում ես մեզ համար, ոչ միայն մեր համար, այլ ամբողջ աշխարհի համար։ Շնորհակալություն, որ մենք քո փառքն ենք։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն քեզ, որ դու քո փառքով կիսվեցիր մեզ հետ, եւ այն փառքը, որ դու ունեցիր, դու տվեցիր մեզ, որ մեր հետ լինի, ու մեր մեջ լինի հավիտյանս հավիտենին։ Շնորհակալություն քեզ մեր բոլոր ընտանիքների համար, Հիսուսի անունով աղոթում ու օրհնում ենք բոլոր ընտանիքներին, որտեղ կա խնդիրներ, դժվարություններ ու պրոբլեմներ, Տեր, թող քո փառքի դրսևորումը երևա այդտեղ Հիսուս Քրիստոսի անունով, թող քո շնորհքը, քո արդարության խոսքը գա ու բժշկի մարդկանց սրտերը, մարմինները Հիսուսի անունով, որպես իրանք իրանց արդար, կատարյալ, սրբված քո մեջ վերականգնված Հիսուս Քրիստոսի անունով, որտեղ կա խնդիրներ ու դժվարություններ, Հիսուսի անունով ասում եմ վերականգնում, լուծում, բժշկություն, հրաշք ընտանիքների մեջ։ Տեր, դու ես ընտանիքի հեղինակը, դու ես ստեղծել ընտանիքը, դու օրդել ես, դու պահում ես, դու ես այդ երրորդ կապը, որ փաթաթում ես նրանց ու պահում եւ հրաշքներ անում ամեն մեկի կյանքի մեջ։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն քեզ, շնորհակալություն քեզ Հիսուսի անունով, Քրիստոս, դու ես մեր արդարությունը, շնորհակալություն քեզ, որ դու ես մեզ փրկել, եւ այդ փրկությունը ոչ թե մեզանից է, այլ քեզանից է, ոչ թե գործերից, որ ոչ մեկը չպարձենա։ Շնորհակալություն եմ ձեզ բոլոր, ովքեր որ մեզ դիտում են, ձեր ընտանիքները լինեն հաջողված, օրհնված եւ հաղթանակի մեջ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ձեր չեմ ա